Բարի եկո, եթե մուրվագիստն է, ես Պետրոս Խազարյանը։ Սելերուստայտոներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Այդ զարգացումները հիմնականում պատտվում են ընդդիմության վերջին երկու հանրահավաքների շուրջ, մի մասը քննադատում է, մի մասը ողջունում է։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վարկյաններից հետո մենք կզրուցենք ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանի հետ։ Եսպես Սելերուստայտոներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Այսօր մեր հյուրը ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանն է։ Բարի եկո, պարոն Հարությունյան, շնորհակալություն մեր հրավերանալու համար։ Եսպես պարոն Հարությունյան, ընդդիմությունը երկու մեծ հանրահավաք արեց, ինչ փոխեցին այդ հանրահավաքները եւ ընդհանրապես փոխեցին ինչ որ բան թե չէ։ Մի մասն ասում է ոչ մի բան չփոխեց, 23 տարի մենք տեսնում ենք նման հանրահավաք եւ այլն եւ այլն, խնդրեմ։ Այն, որ ժողովուրդը սպասում էր, որպիսի, ասենք, հայտնվի մի ընդդիմություն, որը ձևակերպի խնդիրներ են, դժգոհությունը, որովհետև ի վերջո Հայաստանում այսօր այնպիսի վիճակ է, որ բոլոր խավերն են դժգոհ, սկսած հասարակ քաղաքացուց, որը օրվահացի խնդիր դժվարանում է լուծել, մինչև, ասենք, ոստիկան, պաշտպանության նախարարության աշխատակից, չգիտեմ, հարկայինի աշխատակից եւ այլն, ասենք, բոլորը ձեռներեցներ, ասենք, բոլորի համար վատ է, ասենք, բոլորի համար վիճակը ավելի վատացել է այս իշխանությունների ժամանակ։ Հետևաբար բնական է, որ ժողովրդի, այսպես ասած, խնդիրները պիտի ձևակերպվեին եւ կարծես թե երյակը դարձավ այն ուժը, որը ձևակերպեց այդ խնդիրները եւ փաստորեն հարթակի վրա նշելով այդ խնդիրները, իհարկե միջև այդ կային 12 կետերը, բայց նաեւ հարթակի վրա ձևակերպելով այդ խնդիրները նաեւ երևաց, որ ժողովուրդը սպասում է եւ մարդա շատ լինելը հանրահավաքի եւ առաջին եւ առավելևս երկրորդ ցույց տվեց, որ ժողովուրդը վստահում է եւ կարծես թե հույս է արտնացել ժողովրդի մեջ եւ ես երկու հանրահավաքներին որպես շարքային մասնակից մասնակցել եմ եւ մարդիկ իհարկե մոտենում էին, ասենք, ողջունում էին, որ ես նույնպես, ասենք, ժողովրդի մեջ եմ եւ իրենք կարծես թե համոզված էին, որ ինչ որ բան պիտի փոխվի, ինչ որ բան պիտի ստացվի։ Պարոն Հարությունյան, ինչով եք բացատրում, որ հանրահավաքները առ այսօր հանրահավաքից հետո ավելի շատ քննադատում են ոչ թե իշխանության ներկայացուցիչները, նրանք ասես 1-2 ռեպլիկ եւ այլն, հա, այլ հիմնականում ոչ իշխանական, բայց նաեւ ոչ այս ընդդիմության հետ համագործակցող ուժերը։ Գիտեք ինչ, հաստատ նախադեպերը արդեն կան, երբ որ մարդիկ, որոնք պատահաբար են հայտնվում քաղաքականության մեջ կամ ինչ որ մեկի շնորհիվ են դառնում քաղաքական գործիչ, ուղղակի անունները չգիտեմ որքանի հարմար տալը, այդ մարդիկ ծառայություն մատուցում իշխանություններին, որոնք, ասենք, թողնելով այն, այսպես մենք, հիմնական թիրախը, որը պիտի լինի իշխանությունը, իրենք, ասենք, քննադատում են Բարգավաճ Հայաստանին, ՀԱԿ-ին, ժառանգությանը, ընդհանրապես երիակին, կարծես թե եւ ընդորուն բոլոր ցախողումների համար փոխանակ, ասենք, նույն եթե իրենք համարում են, որ մենք, ասենք, ԵՏՄ մտնելը իրենց համար, ասենք, դա ցախողում է, իրենք պահանջում են, ասենք, Պուտինի հրաժարականը, մեղադրում են երիակին, բոլորին բացի, ասենք, այսօրվա իշխանության եւ պատասխանատուներից։ Այսինքն ստացվում է, որ երիակն է մեղավոր, որ, ասենք, մենք, չգիտեմ, այս կամ այն ուղղությամբ են գնացել։ Չնայած մեր խնդիրը այսօր նաև հարթակի վրա հենց այդ երեք ուժերը, երբ որ կանգնած են, նրանց մեջ ամենից օրակարգային հարցը աշխարհակաղական ուղղությունները չէ, այլ ներքին վիճակը, որտեղ ի վերջո այսօր բոլոր խնդիրները կապված են ներքին խնդիրների հետ, եւ իշխանությունները, քանի որ ձախողել են բոլոր ոլորտներում եւ ներսում եւ դրսում, իսկ դրսում նաև լեգիտիմությունը փորձել են գտնել հենց ներսի պատճառով, ներսում չեն ունեցել լեգիտիմություն։ Եվ ողբերգական է, որ այն մարդիկ, որոնք, ասենք, կներեք, ասենք, փոխանակ, եթե իրենք գտնում են, որ երյակը այն չի անում, կարող են հանրահավաք հրավիրել, կարող են իրենց մոտեցումները կամ իշխանություններից պահանջել են, ինչ որ, ասենք, իրոք իշխանությունների կներեք արածխալներն են, բայց իրենք կրկնում պահանջում են, կարծես թե միայն երիակից, եւ փորձում են փնովել երիակին, ասենք։ Ինչու եք դա բացատրում? Որովհետեւ նախ իշխանությունները ռեսուրսը չունեն, արդեն կուսակցությունը, քանի որ բազմամյա փորձ ունի այս կամ այն ճամբարից ճամբարափոխության, հետեւաբար նաեւ որոշ հին մարդիկ կան, որոնք, ասենք, հասկանում են, որ գամին կարող է այլ ուղղությամբ փչել, եւ նրանք կարծես թե սպասողական վիճակի մեջ են, եւ մեջտերն, այնպես ասեմ, նետված, ասենք, ժողգործիկները, նույնիսկ բանը հասավ, ասենք, 3 թե մի քանի օր առաջ, ասենք, գեներալ Մանվել Գրիգորյանին խոսացրեցին, ընդ որում
կներեք, ասենք այդ գեներալները այնքան են, ասենք, երևի չալաղաչ գերել, որ իրենց փորը թույլ չի տալիս, որ տեսնեն ներքև իրենց հետ կրված ազատամարտիկները ինչպեսի ծանր պայմաններում են։ Եվ նրանք, ասենք, փորձում են վարկաբեկել բարգավաճին, հակին, ընդֆորում ֆիլմ են ցույց տալիս մի քանի օր առաջ, ասենք, գեներալ Մանվելի մասին, այն դեպքում, որ եթե ինչպես ասում են, կողքից նայես, կթվա թե ասենք Ղարաբաղյան պատերազմը հաղթել է ինքը, եւ կարծես թե ասենք իրեն խանգարում էին Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Վազգեն Սարգսյանը, եւ եթե չխանգարեին, ասենք իրենք ինքը կհասներ միջև ասենք Բաքու կամ ասենք Վանաձովի Վան կհասներ ասենք Վանաձովի տարեխի չալաղաչ կուտեր, ասենք դուրս է գալիս, որ ասենք կներեք նույն Արամ Զավենի Սարգսյանը փոխանակ։ Ես ասեմ այն ինչ թիրախային քննադատումը, հա դուք մեկնաբանեք։ Տեսեք, գեներալ Մանվելը ասաց, որ Ծառուկյանը միշտ իշխանություն ա եղել, նա ինչպես այդ ուժը դարձավ այսօր ընդդիմություն, ինչպես։ Այ Մանվել Գրիգորյանը դա չի հասկացել։ Ուրեմն վատա որ չի հասկացել, ուրեմն 96 թվականին սեպտեմբերի 24-ին նույն Մանվել Գրիգորյանը խանգարում էր ընդդիմության հանրահավաքը մոտ 300 հոգով, այն ժամանակ ասենք, քանի որ ասենք բնականաբար այն իշխանություններին էր ասենք ծառայում։ Հետո ասենք սկսեց Ռոբերտ Քոչարյանին պաշտպանել։ Հետո 2008-ին տատանում եղավ, կարծես ինքն նույնիսկ հայտարել, որ գալու է ազատության հրապարակ ելույթ ունենալու, բայց ասաց, դեզ բա չեմ հայտարարել։ Հետո երևի Ռոբերտ Քոչարյան ասաց, նստի տեղը հանգիստ, ինքը նստեց իր տանը եւ ուզում ասեմ, հիմա ասենք նորից, այսպես ասած, փորձում է ծառայությունը մատուցել, բայց համոզված եմ, որ ինքը իր մտքում, եթե 4-րդ նախագահին էլ ինքը կփորձի ծառայություն մատուցել, բայց համոզված եմ, այդ հնարավորությունը էլ չի ունենա։ Խնդիրը գիտեք ինչու՞ է, ողբերգականը, որ ֆիլմ են, ես ուղղակի առիթը օգտագործելով ասեմ, որ ասենք ֆիլմ են հանում, ասենք կարծես թե ասենք չի եղել Մոնթե, չի եղել ասենք Սամվել Բաբայան, չի եղել Լեոնիդ Անգալդյան, չի եղել Արաբոյի Մանվել, ասենք դուրս է գալիս բոլորը չկային, ուղղակի գեներալ Մանվելն էր գնում առաջ, բայց դա ողբերգությունն է, որ են ազատամարտիկները, որոնք այսօր կներեք հացի խնդիրի ունեն, որոնք լուրջ ծառայություն ունեն, բայց փաստորեն ոչ մեկը այդ մարդ նկատունեմ, ովքեր որ պիտի մտածեին առաջին հերթին այդ գեներալները, որոնք փաստորեն կներեք պատերազմի ընթացքում արդեն Կովկասի ամենահարուստ մարդկանցից էին, հիմա էլ շատ մեծ հարստության տեր են, բայց իրենց են ընկերները, որոնք ոչ պակաս նույնիսկ ավելի մեծ ծառայություն են մատուցել, այսօր հացի ոչ թե պատկերավոր եմ ասում, իրոք հացի պրոբլեմն, 200 դրամանոց հացի պրոբլեմ ունեն։ Եվ եթե Սուրանկինով նման ֆիլմ են ցույց տալիս, թող կներեք դրա սուրը որնա, թող սուրը գնան այդ ազատամարտիկների տները տեսնեն, որ զոհվածի ընտանիքը, երկու զոհ տված ընտանիքը դրսում է։ Հասկանում եք, այսինքն այսօր պաշտպանել այսօրվա իշխանությունը, դա կներեք, չգիտեմ, ես տրամբանցան մեջ չի տեղավորվում։ Ծառուկյանը կներեք եղել է, ասենք համարենք, որ 2007-ից մինչև ասենք 11 թվականը համարենք, որ կոալիցիայի մեջ է եղել, 12 թվականը, բայց ըստ էության առավել եւս դա նշանակում է, որ Ծառուկյանը տեսնելով, որ այս իշխանությունները մանավանդ պատասխանությունը ի վերջո որոշում ընդունող հանրապետականն էր, կոալիցիան կարելի ասել ֆորմալ կոալիցիա էր, որտեվ այն ձայները, որ ունեին ասենք կոալիցիայում, հնարավորություն չէր տալիս բարգավաճի որոշում ընդունելու, բայց փաստորեն դուրս եկավ, որ Ծառուկյանը կարողացավ ասենք իր մեջ ուժ գտնել եւ տեսնելով վիճակը, որտեվ մի երկրում ասի մարդ չի կարող միայն ինքը լավը զգալ։ Ի վերջո այն բանը, որ դու թողնելու ես քո զավակներին, ամենամեծ ժառանգությունը դա նորմալ հայրենիքն է, հասկանում եք, ոչ թե ասենք ինչ-որ հարստություն, որովհետև հարստությունը մենք տեսնում ենք, որ այսօր խլում են տարբեր ճանապարհներով։ Պարոն Հասյան, նայեք, գեներալ Մանվելը մեկնաբանում է, ինչ ինքը մեկնաբանում է, բայց ինքը երկրապահ կամավորականների միության ռեկավարն է, հա, արդյոք այդ կառույցը չպետք է լինի ապակհաղաղական կառույց, որովհետև երկրապահին օգտագործել ներքաղաղական զարգացումների մեջ դա արդյոք չի նշանակում հենց դավաճանել երկրապահի գաղափարախոսությանը։ Իհարկե, դա նախադեպը հենց 96-ին, որտեղ երկրապահը, ասենք, երբ որ խառնվեց, 90-ը մեկի ընտրությունների ժամանակ էլ խառնվեց։ Իրենք հասկանում եք, ամբողջ խնդրը ի՞նչն է, որ երկիրը պահել չի նշանակում ներքին թշնամի մանգալ։ Եվ ամբողջ խնդրը նաև նրանում է, որ այդ երկրապահի այն հասարակ մարդիկ իրոք հացի խնդրեմ ունեն, բացի վերնախավից մնացածը շատ վատ վիճակում են։ Եվ այսօր այդ անունը օգտագործվում է, եւ Վազգեն Սարգսյանի կներեք նաև ստեղծած երկրապահը հետո ինչ որտեղ նաև խնդրեմ դարձավ մեր երկրի համար։ Բոլոր ընտրություններին երկրապահները խառնվել են։
2008-ին էլ ուրիշ ձևով էին ուզում մի մասը խառնվել, որովհետև այսօր, այսինքն երկրապահը այսօր դարձել է քաղաքական գործիք, երկրապահը միշտ դառնում է իշխանությունների ձեռքին, ուժի ձեռքին, ասենք գործիք, եւ դա չպիտի լինի, որովհետև ազատամարտիկը դա եթե մի քան երկու հոգի իրար հետ կրվել են նույն հրամատում, դերևս չի նշանակում, որ նրանք նույն քաղաքական կողմնորոշումը պիտի ունենան։ Բայց գեներալ Մանվելը, ոնց որ դուք նշեցիք, ինքը մեծահարուստ բիզնեսմեն է այսօր նաև, չէ՞։ Ինքը կարա լինելով մեծահարուստ բիզնեսմեն լոյալ մնա իշխանությանը, չեզոք մնա։ Դե Ծառուկյանի նախադեպը ցույց է տալիս, որ կարող է, հասկանում եք, եթե իրոք ասենք մտահոգված ես, որովհետև մենք տեսնում ենք, որ նույն Ծառուկյանը, ասենք եթե Լևոն Տեր-Պետրոսյանը համեմատեց, ասենք Իվանաշվիլին եւ Ծառուկյանին, ես ավելին ասեմ, որ Ծառուկյանի համար ավելի դժվար էր, որովհետեւ կներեք Ծառուկյանի բիզնեսի հիմնական մասը Հայաստանում է, Իվանաշվիլինը դրսում էր, ասենք Ծառուկյանը Հայաստանում կորցնելու բաններ եւ ինքը գնա այդ ռիսկին, եւ շատերը հենց խաղարկում էին այդ խնդրեմը, որ կարո՞ տեսեք, ինքը հնարավոր է կարող եւ կորցնի, դրա համար միջով վերջ չի գնալու, բայց վերջի իր ելույթը, վերջի նաեւ հարցազրույցը ցույց տվեց, որ ինքը միջով վերջ գնացող է։ Իհարկե, միջով վերջ գնալ դա նշանակում է, որ անել երկրի համար եւ չանել Մայդան, որովհետեւ Մայդանը մենք հասկանում ենք, որ աշխարհակաղակական նաեւ խնդիր առաջացնելով, տեսանք ինչ վիճակում հայտնվեց Ուկրաինան։ Եվ իհարկե Երյակը հանդինս բարգավաճի Մայդան չի ուզում, նաև մենք չենք ուզում Մայդան, բայց մեր ժողովուրդը մազոխիստ չի, որ հանդուրժի է իշխանություններին։ Այսինքն իշխանությունը պիտի շուտ, ինչպես ասում են, հասկանա, որ կամ Մայդանն է լինում, կամ լինում է արաբական տարբերակ, եւ ուրիշ տարբերակ չկա։ Ապահով ծերությունն երաշխավորում է միայն այն ցնցում իշխանափոխությունը։ Մնացած դեպքերը նկատում են ի վնաս իշխանություններին, որտեվ կրկնում եմ, այսօր այնպես չի, ինչ որ մարդկանց խումբա, որ իշխանություններից դժգոհ է, չէ, ողջ ժողովուրդը, եթե նախագահն ասում է 80%-ը, ավելին ասեմ, 90%-ից ավելը, որտեվ այդ անվնական կարելի ասել, ովքեր են գո։ Այսօր ես Տերյան փողոցով մտել եմ մի խանութ, արդեն փակվում էր, իրենք ասեցին, որ էժանացրել ենք, որ փակում ենք, հասկանում եք, ասենք փակում են խանութներ, մարդիկ կապիտալը հանում են դուրս, զոհտված ընտանիքը, երկու զոհ, ես անվանական կարող եմ ասել, ասենք Արցախյան պատերազմում երկու զոհ տված ընտանիքը արդեն Հայաստանում չի, հասկանում եք, գեներալ Մանվելն ասում է, իհարկե սահմանների վրա ազդում է, թղթակից ինչպես ասում են կուտա տալիս, ինքն էլ այդ կուտը ուտում է, բայց կներեք, եթե այդպես շարունակվի, սահմանը պաշտպանող էլ չի լինի, եթե մարդիկ արտա գաղթում են, մենք խնդիր ունենք նաև զորակոչի, այսինքն, եւ կներեք, եթե Մանվելն ասում է, անում Բաղդադում խուրմայը աճում, Հայաստանում էլ վարունգը աճում, եւ մեր բանահոսությունը շատ հարուստ է վարունգի թեմայով, հասկանում եք, ասենք չի կարելի ուղղակի ծառայելու համար իշխանություններին փորձել ծևացնել երյակին, փորձել ծևացնել այն մարդկանց, որոնք ամեն դեպքում ընթորում, տեսեք, ես ինձ երբեք չէի պատկերացնի, որ նույն դաշտում կարող է գտնվեմ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, չգիտեմ Ռաֆի Հովանեսյանի հետ, կներեք Բարգավաճի հետ, բայց այսօր այնպիսի վիճակ է, պատերազմական, կիսապատերազմական վիճակ, ընթորում պատերազմը ոչ թե Ադրբեջանի հետ, այլ սեփական իշխանությունը, սեփական էլ չի, իշխանությունը հայտարարել է սեփական ժողովրդի նկատմամբ, այսինքն այսօր պիտի մենք ներսի խնդրեմը լուծենք, հակառակ դեպքում Հայաստանն ապագա չունի, հակառակ դեպքում սահմանի վրա զինվոր, երբ որ ինքը գիտի ծնողը հացի խնդրեմ ունի, մենք այդ զինվորին ինչ ենք տալիս, նսեմացած զինվորին, որ կներեք չի կարողանում կապ ունենալ, ասենք ծնողը չի կարողանում շաբաթը 1 կամ 2 ամիսը 1 գնալ տեսնել, դա արդեն նշանակում է, որ մեր խնդրեմը ներսում է, եւ այսօր որքան էլ փորձեն կներեք գեներալ Մանվելներով, Արամ Սարգսյաններով, ասենք փորձել, կներեք այդ Արամ Սարգսյանին, որ Վազգեն բանը գեներալ Մանվելն ասում էր մեր հոպլանը, այդ հոպլան ինչի՞ չի խոսում, թե իրան պատվեր տվել են մենակ Ծառուկյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Քոչեյանի դեմ խոսա, ինչի՞ չի ասում։ Կներեք, բայց Արամ Սարգսյանը բերում է փաստարկներ, ես եկ նայեցի, նա սատիկի հյուրն էր, եւ այսպիսի փաստարկ, նա ասում է, ես ինչու՞ չեմ պաշտպանում երյակին, որովհետեւ երյակի եւ իշխանության միջև իմ համար չկա տարբերություն։ Առաջին հերթին նրանք գաղափարական, գաղափարապես նույնն է։ Առաջին հերթին նախ ինքը պիտի գոնե իր եղբոր հիշատակը պաշտպանել, երբ որ ասում եմ Մանվելը ասում էր, որ Վազգենը չէր թողում են գնային, դուսակալի Վազգենը ընդամենը խանգարում էր Վազգեն Սարգսյանը կամ Լևոն Տեր-Պետրոսյանը, եղբոր հիշատակը պիտի նախ պաշտպաներ։ Այդ մեկ, երկրորդ, երյակին ինչը չի պատկերացնում, իշխանություններից դժգոհ են, եթե իրենք ասելիք ունեն, եթե խնդիրը բանն է, ասոցիացիոն պայմանագիր կամ Եվրոպա կամ Ռուսաստան գնալն է, այդ խնդիրը Ռաֆի դեպքը ցույց է տալիս, որ կարող է հարթակի վրա այդ տարբեր տեսակետներ ունենան, բայց դա չի նշանակում, որ այսօր չեն կարող կանգնել մեկ խնդրի շուրջ, երկրում վիճակը փոխելու,
երկրում, ասենք, արդարության մտնոլորտ հաստատելու, իշխանապահություն անելու եւ այլն։ Ինչպես նշվում Արամ Սարգսյանն էլ վարչապետ եղած ժամանակ գնում էր Մոսկվա եւ ժամերով նստում սպասում։ Հա, այնտեղ ես թղթակիցներից մեկը պատմել, թե ասենք Պուտինի հետ խոսելուց, ասենք երբ որ սկսեց կակազել, ասենք ոնց թղթակիցներին, ինչպես ասում են, տշելով տարան, որպեսզի հայտարարակ չլինի։ Ուղղակի խնդիրը գիտեք ինչն է, որ այսօր կանգնել խոսել աշխարհակաղակական ուղղությունների մասին, երբ որ երկրի վիճակը ահավոր է, դա կներեք ուղղակի հաճախորդությունը, որովհետև չկա նման խնդիր։ Նա ասում է, գաղափարական ծրագրային տարբերություն չկա։ Որ հարցում։ Ընդդիմության եւ իշխանության միջեւ։ Չէ, որ հարցում չկա։ Ներքաղաքականն է։ Չէ, ներքաղաքական կներեք, ասենք, եթե իշխանությունը, տնտեսությունը մենաշնորը կա, բացի այդ, ասենք, խլում են, ասենք, այդ հարցում չկա տարաձայնություն իշխանությունների եւ ընդդիմության միջեւ։ Եթե ասենք բիզնեսը, ասենք, նորմալ մտնելով չկա բիզնեսի, հավասար պայմաններ չկան, երբ որ կներեք, ասենք, այսօր հին Երևանի պատմությունը նայեք, ասենք, մարդը, որը կրծքով պաշտպանում էր Սերժ Սարգսյանին, նկարա այսօր, ասենք, խլում են այդ մարդուց։ Այս մարդուց փորձում են առնել, ինչ որ մեկի մտքով անցելա, որ իրա տղայինը պիտի լինի, հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն ընդդիմությունն էլ այդ կարծիքին, իհարկե ոչ։ Այսինքն, իսկ ընդդիմության եւ իշխանության մեջ օրինակ 2 անգամ 2-ը հավասար է 4-ի, 2-ն էլ նույն կարծիքին են, բայց այդպես չի հետևում, որ նկատի ունեմ միաս նույն ձևով են մտածում։ Այսօր իշխանությունը Լևոն Տեր-Պետրոսյանը որ ասում էր, ասենք, անվերադարձ process-ը, այսինքն Արամ Սարգսյանը ինքը մտածում է, որ ասենք դավալույից կարող է, ասենք, հետ բերի մաքսային միությունից, բան, եւ ԵՏՄ-ից հետ բերի, ասենք, ասոցիացիա պայմանակի, բան, գործընթաց, ասենք, ո՞նց է պատկերացնում ինքը։ Սա ուրիշ քննիր է, որ վաղը կլինի իշխանապահ, բան, իշխանապահություն, կլինեն արտահերտ ընտրություններ, այդ ժամանակ թող այն ուժը ստանա մեծամասնությունը, որը գտնում է, որ պիտի մենք ընդդեղից դուրս գնանք ընդդեղ։ Դա ժողովուրդը, ասենք, երբ որ կտա մանդատը ինչ որ մեկին, թող այդ ուժն էլ որոշի, բայց ոչ թե կներեք իրանք իրանք գյուղում բանում այդ փոքր Արադ գյուղում, ասենք, գյուղապետը իրենցից չի, հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն ի՞նչ է նշանակում, նշանակում կարելի է նստել ուղակի փնովել մարդկանց ու ասել, գիտեք ինչ, տարբերություն չկա, իհարկե կա տարբերություն։ Եթե մենք նայում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի, Գագիկ Ծառուկյանի եւ Ռաֆի Հովանեսյանի կամ մեր ու ասենք իշխանությունների մեջ չկա տարբերություն, իհարկե կա տարբերություն։ Եթե իշխանությունը ամեն ինչ անում է, որ ընտրությունները կեղծի, եթե իշխանությունը փորձում է սահմանությունը փոխել, որպեսզի վերարտադրվի, ինչի այդ մասին չեն խոսում այդ, այսպես ասած, ընդվզողները, դե թող խոսեն, թող ասեն 100%-անոց համաստական ընտրակարգ, թող մնացած հարցերի հետ կապը իրանք պահանջում են Պուտինի հրաժարականը։ Ես չգիտեմ որևէ լուրջ, ասենք, պահանջ իշխանություններից, սեպտեմբերի 3-ին ասում։ Ոնեք մեր կուսակցության կարծիքներն է, որ ոչ այն կողմ պիտի գնանք, ոչ այն կողմ։ Մենք մնայինք գործոն, ինչպես Ադրբեջանը արեց եւ ամենամեծ չի դուժել։ Բայց սեպտեմբերի 3-ից հետո, ասենք, այդ նույն Արամ Սարգսյանը մի քանի հոգի, քանի մարդ փողոց բերեցին, կամ իրեն գոնե եկան գնային, ասենք, Վաղրամյան 26, ասենք, բողոքեին։ Մենք միչեվ հիմա իրենք չեն բողոքի այդ, ով որ մեզ մցրեց այդտեղ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Դուսա գալի, ասենք, ընդդիմությունն է, ընդհանրենք անվերադարձը ինչի իմաստով, որովհետև այսօր պարլամենտում մեծամասնությունը իրենք են, այսօր տեխնիկապես համենայնպես հնարավոր չի, ուրիշ խնդիր է, մենք որտեղ էլ լինենք, ես ասել եմ, եթե մեկը քաղցի եղը, տնից տեղից հեռու, կարևոր չի մարշուտնիով է գնում, թե համերով է գնում, հիմա մենք եթե ներսում պրոբլեմ ունենք, կարևոր չի մաքսային միություն ունենք, չգիտեմ, ընդեղ ենք, թե ասենք Եվրոպայում ենք, մեզնից է կախված, եւ այսօր որևէ մեկը մեզ չի, Ռուսաստանը մեզ չի ասում ընտրությունների կեղծեք, այդ նույն Եվրոպան աչքը փակեց, այդ նույն Ամերիկայի դեսպանը, եթե ռոլիկներին նկարվում է, բայց թող հիմա մի հատ Տիգրան Սարգսյանի հետ կապված ինֆորմացիա չունեն իրանք, ինչի գնաց Ամերիկա, Ռուսաստանի մեծահարուստների հաշիվներն են փակում, Տիգրան Սարգսյանի օֆշորային սկանդալները չգիտի Ամերիկան, դա մեր դեմը աշխատելու, երբ որ մարդ, որը ասենք խոցելի է ու իրենց մոտ է, իրենք փորձելուն ազդել Հայաստանի վրա բոլոր իմաստներով, խոցելի մարդը չի կարելի տալ պաշտոն, հիմա դեթո բողոք են։ Այդ նույն Արամ Սարգսյանը քանի անգամ ատում, Մանվելը քանի անգամ է խոսել, ասենք, օֆշորային սկանդալի մասին։ Ոչ մեկը չի խոսել։ Իրանք ասում են, երյակը լավ չի անում, դուք լավ արեք։ Իրանք ասում են, տեսեք, իմիջած այդ մասին նույնպես Արամ Սարգսյանը ասաց։ Նա ասաց, ես էլ ժամանակին խոսում էի, ես հիշում եմ նույնիսկ parlamenti ambionis-նա
օր ու ժամ էր նշանակում իշխանապողության, նա ասում է, մենք հասկացանք, որ ասելով եւ չանելով կհիասթափեցնենք ժողովրդին։ Եվ հիմա նրանք ասում են, այ երյակն էլ ասելով եւ չանելով կհիասթափեցնի ժողովրդին եւ արտագաղթի նոր ալիքի կբերի։ Այ ստեղա նրա մտահոգությունը։ Առաջին հերթին Արամ Սարգսյանը քաղաքականության մեջ հայտնվել է հոկտեմբերի 27-ի հետևանքով։ Եթե չլներ հոկտեմբերի 27, չէ, ես նկատում եմ ինքը միջև այդ, միջև 99 թվականը Արամ Սարգսյանը քաղաքականությամբ չի զբաղվել։ Նույնիսկ հակառակը, խանգարել է։ Բոլոր մարդիկ ինչ որ մի պահի չսկսում։ Ես ուզում եմ ասել, ասենք եղել է Ղարաբաղյան պատերազմ, եղել է քաղաքական գործընթաց, եղել են քաղաքական գործընթաց, բայց Արամ Սարգսյանը նույնիսկ կներեք, մենք գնացել ենք Արարատ հանդիպման, ինքը կուլտուրայի տան տնօրեններ թե ինչեր, ասենք խանգարում էր, դահլիճ չէր տալիս։ Հիմա լավ, ասենք հայտնվեց, նշանակվեց վարչապետ։ Չէ պատկերացնում ինքը իրավիճակը։ Հետո ասենք պահանջում էր, ասենք նախագահի հրաժարական այդ կուսակցությունը, հետո ասենք այդ նախագահը դարձավ իրենց կուսակցության նախագահ, հետո իրանք առանձնացան։ Պաշտոնից եթե չանեին, Արամ Սարգսյանը միջև մա կշարունակեր աշխատել, բայց երբ որ տեսան, որ պրավոլա գնում բոլոր ոլորտներում, Քոչյանը ասում է 2000-ին հանեց։ Հիմա ինքը ասում է, ես էլ այդ, գիտեք ինչ, սկսնակ մարդ, եթե մարդը որ սկսում է շախմատ խաղալ, այն առաջի քայլերը նոր են սկսում խաղալ, ասենք թակավորը վերցնում են կամ թակուին ավելիս վերցնում են, գնում են այս կողմ այն կողմ։ Հիմա ինքը հենց միանգամից փորձում է հրաժարական պահանջել, օր ժամ 12-ին, թե չեմ սխալվում, ինչ որ օր էր ասում սեպտեմբերի ու ժամ էր ասում։ Հիմա մարդը հետևություն արել, չէ, հետևությունը ինքը, չէ, այդ Իրանը վերաբերվում առաջին հերթին, երկրորդ, առավելևս երյակը հիմա նման քայլը ոչ օրա նշանակում, ոչ ժամ, ոչ էլ եթե հոկտեմբերի 24-ն էր հանրահավաքը, չէր ասում Լենինի պես, ասենք 24-ը շուտ է, 25-ը ուշա ու հարցակվեին, ասենք պալատի վրա։ Հակառակը երյակը փորձում է, ասենք, դիրքային քայլերով ուժեղացնել իր դիրքը, եւ իշխանությունը չունեն ռեսուրս, որտեւ Հայաստանի իշխանությունը երբեք այսքան թույլ չի եղել։ Ուղղակի փողոցում գցած է իշխանությունը, վերսնողին փորձում են այդ մարտիկ խանգարել, վատ բաներ ասել, հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա խնդիրը ինչու՞ է կանում, երյակը խնդիրա ձևակերպել, փափուկ տարբերակ եւ ասենք ավելի կոշտ տարբերակ։ Իշխանություններին ըստ էության ժամանակա տրված եւ չի գրոհում պալատի վրա եւ ճիշտ է անում։ Վազգեն Մանուկյանի դեպքը, երբ որ 96-ին ես ասոլիսի ժամանակ ասացի, ասենք 96 թվականի սեպտեմբերի 25-ին ինքը որոշված էր, որ պիտի չգնանք, մնանք տեղում, ինքը ասեց, ես եմ ընտրված նախագահը, ես էլ վերցնում եմ պատասխանատվություն, գնում ենք ազգային ժողով, որտեղ կենտրոնական ընդեղ էր։ Մտավ ներս, ասեց, չգամ 20 րոպեից, հետևիցս եկեք։ Հետո մանեկան Վազգեն Մանուկյանը չէին գտնում, ՊՊԶ-ի ամերիկայի դեսպանատան մոտ։ Գնացել ենք ես ու Հայրիկյանը, վերցել ենք բերել ենք ազգային հրապարակ։ Հիմա Ծառուկյանը, Երյակը, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռաֆին ու մենք երբեք չեն գնա այդ տարբերակին, որովհետև չի կարելի գնալ պալատի վրա։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Պետք է կանգնել, ազատ, եթե պահը կգա, կանգնեն ազգային հրապարակ, ու ես համոզված եմ, 10 օր եթե կանգնեց 10,000 մարդ, իշխանությունը հրաժարական է տալու։ Իշխանությունը ահավոր թույլ է, իշխանությունը չունի իրավահաջորդ, իշխանությունը փորձում է համանդրությամբ ինչ որ փոփոխություններ համանդրական անել եւ ասենք վերարտադրվել, բայց դա արդեն են առաջի հանրավակը միանգամից ցույց տվեց, որ իրենք հետ քաշվեցին։ Եվ մնում է մեզ ինչ անել, մնում է ընդամենը փորձել նպաստել ոչ Ծառուկյանն ասուրբ, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ էլ առավելևս Ռաֆի Հովանեսյանը, բայց դա չի նշանակում, որ եթե իրենք գտնում են, որ ու մենք էլ ենք գտնում, ժողովուրդ հասարակ մարդը գտնում, որ պիտի փոփոխություն անել, պիտի խանգարենք, փորձենք նպաստել, վատը կլինեն, ինչ որ պայ սխալ կանեն, առաջինը ես կասեմ, սխալ են անում, ինչպես հիմա Վազգենի մասին եմ ասում, ես Վազգենի Սարգս Մանուկյանի մասին 97 թվականի օգոստոսի 15-ի հայոց աշխարհում եմ ասել, որ Վազգեն Մանուկյանը խաղալով արքայով վրիպետ չտեսնելով մեկ քալյանոց մատը։ Հասկանում եք, ասենք այն ժամանակ եմ ես ասել, ես դաշինքում եմ, այսօր են մարդիկ, որոնք խորենացու ողբի մրցանակ են ստանում, այդ մարդիկ են խանգարում էին դաշինքին։ Հիմա էլ կողք էլ այն ժամանակ ներսից էին խանգարում, դրսից են խանգարում։ Մարդիկ, որոնք ասենք այդ նույն Արշակ Սադոյանը, որ փախավ Զոնքանչի տունը 96-ի սեպտեմբերի 25-ին, մի տարի հետո է եկել Զոնքանչի, թե Զոնքանչի հարևանի տուններ մնում։ Այսօր ասենք բան հարցակվել են երյակի վրա։ Ախր ինչ վիճակը լավացել է այն ժամանակ, որ ճվճվում էին նույն Արշակ Սադոյանը, նույն ասենք Շավարշ Քոչարյանը, ինչ փոխվեց։ Եթե պաշտոներ պետք, Լևոն Տեր-Պետրոսյանը Շավարշին կարող է արտգործնախարար տալ, ինչ էր տեղակալ տալիս։ Այսինքն ի՞նչ է փոխվել, երկիրը լավացել է, արտագաղթը ավելացել է, մարդը ավելի վատ ապրում, բոլոր ոլորտներում ձախողներ, այսինքն չի կա մի բան, որ ասենք լավ, այսինչ բանը լավ են արել, բոլոր ոլորտներում, որ նայում ենք, մենք չենք կարող հպարտանալ, մի
Այնուր ասում եմ շախմատներն էլ ասենք այնքան հետները նկարվեցին, ասենք սկսեցին վատ խաղալ Արունյանը, հասկանում եք։ Էս է խնդիրը։ Եվ այսօր այն մարդիկ, որոնք փորձում են երրյակին վարքաբեկել, նրանք ես կարող եմ ասել, ինչպես Հարոն Ադիբեկյանի մասին եմ ասում, որ 40 տարել անցնի, ասենք պիտի ասեն, որ դիահերձում անեն, պիտի ասեն Սամվելա Բաղրամյան 26-ից, հիմա այս հաճախորդներն էլ հետ 100 տարի հետո են պարզվելու ով որտեղից է Սամվել։ Հասկանում եք, այսօր այն վիճակը չի, ես նորից եմ ասում, մի մտքով ես երբեք չեր անցնի, ես նույն Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եղել եմ ընդդիմություն, զրկանքներ եմ կրել, բայց ասենք այսօր ես այդ նույն հարթակում պատրաստ եմ կանգնել իրենց կողքը։ Եվ այլն, եւ նույնն էլ մյուսների հետ կապված միշտ խնդիրներ ունեցել ենք։ Նույն Ռաֆինել եմ քննադատել, Ծառուկյանել եմ քննադատել, ասենք, բայց դեռ չի հետևում, եթե այսօր այդ ուժերը պատրաստ են, ունեն լուրջ պոտենցիալ, ընդ որում ընդդիմությունը երբեք այդքան ուժեղ չի եղել, ինչ իմաստով։ Նախ ռեսուրսի իմաստով, երկրորդ նաև ընդդիմությունը այնքանով է ուժեղ, որ իշխանությունը ամենաշատը ինքն է նպաստել, որ լինի իշխանափոխություն, այսինքն բոլոր ոլորտները ձախողելով։ Մարդ մի հոգի չի դժգու, 90%-ից ավելը ժողովրդի դժգու է։ Եվ այսօր մենք փորձենք նպաստել, չգիտեմ, Արամ Սարգսյանն է, մյուսներն են, եկեք կանգնեք, եկեք տեսակետ հայտնեք, չէ՞, ասենք դուք ինչ պատահեց, երբ որ իշխանությունների հետ երբ խոսում էր ՀԱԿ-ը, այն ժամանակ երջանկության մեջ էիք, բերաններդ բաց դիպլոմատներով գնում գալիս էիք, չէ՞, ասենք ինչ պատահեց, որ հիմա սկսել եք ջղաձգվել Լևոն Տեր-Պետրոսյանի առաջ։ Բան ունեք, եկեք ասեք, ինչն է փոխվել, ասենք լավ է վիճակը, ես համոզված եմ, որ շատ վատ է։ Այսօր ասում եմ, ես մտել եմ խանութ, փակվում է, մտնում ես մարդ, մարդիկ մոտենում են, ճանաչում են, մոտենում են, պարոնացան, մեր վերջը ինչ է լինելու, ասում եմ, մեր վերջը հաստատ վերջը լավ է լինելու, բայց իրանց իշխանությունների վերջը վատ է լինելու, որտեղ չի կա, մարդ չի ուզում մի թշնամի ունես, այսօր իշխանությունների, ասենք ժողովրդի 90%-ը իրենց թշնամաբար է տրամադրված, բայց ուղղակի մենք պիտի անենք, չլինի ցնցում, ուրիշ տարբերակ չկա, այսինքն այնպես չի, որ ինչ-որ ինչ բարդ վիճակա, չգիտեմ, պետք է մտածենք, քննադատենք կամ չքննադատենք, չէ, ակնհայտ է։ Այդ նույն հաճախորդները իրենց փողոցում, իրենց, չգիտեմ, շենքում տեսնում են, չէ՞, որ մարդիկ արտագաղթում են։ Դե հիմա Արամ Սարգսյան ասում է, ես չեմ հավատում իշխանությանը քննադատողներին, որովհետև ժամանակին Գեղամյանն էր քննադատում, ուրա հիմա նա ազգային ժողովում կուրս կա ծեծում իշխանության համար։ Նա ասում է, ինչի հավատակ, մենք ամեն իշխանությանը քննադատում ենք։ Բայց նույն Գեղամյանն էլ կարող է ասել, ասենք Արամ Սարգսյանը ուրա, ինքն էլ ճղում իրան, ասենք, երբ որ այն ժամանակ, բայց ինչի հիմա ասենք Բաղրամյան 26-ի մոտ չի նստում, չի գոռում։ Իրանք այսօր իրա շատ արժանի են, տարբեր դերեր են կատարում։ Գեղամյանը ուղղակի արդեն, որ ասում է, այ պաշտոնի խմբակցության մեջ է, մի քիչ ինքը այդ կողմով է հանդերձ գալիս, Արամը մի քիչ ուրիշ դեր է կատարում, խանգարում են, կապ չունի, իշխանափոխությանը երկիրը նորմալ հրաստելուն խանգարում են, մեկը կներեք խմբակցության մեջ, մյուսը դրսից, կարևոր չի, մեկն էլ կարող է որպես սոցիոլոգ հանդես գա, մեկը որպես մշակույթի գործիչ կամ ավելի ճիշտ գործիչ, Ժակ Բրելը ասում է, չի ասում, եթե բանաստեղծին ուզում է սպանել, նրան կերագրիր։ Այսօր ուր է մեր բանաստեղծը, այս օրերի բանաստեղծը, թե կարելի է սիրո մասին գրել, չգիտեմ, Լիլիթ Հովանեսյանի համար երգեր գրել կամ ինչ-որ բան, ուր է, մեկը չի գալիս, ուր է Չարենցը, ուր է, չգիտեմ, այն մարդը, որը ասենք այսօրվա վիճակ կնկարագրի, պատկերավոր, ոչ թե ռաբիս տարբերակով, ոչ թե հայհոյելով, այլ ուղղակի կտա այն գործը, որ մարդիկ կարդան։ Պարոն Հարությունյան, բայց տեսեք, չկա այստեղ իրոք մտահոգության տեղ, որովհետև 23 տարի է, 24 տարի է, ընդդիմություն ասում եմ, մենք կգանք և մենք կանենք իշխանություն, իշխանությունը կտանք, իշխանափոխություն, իշխանությունը կտանք ժողովրդին, կյանք ավելի լավը կլինի և այլն, և դրա արդյունքում մենք ստանում ենք մի քիչ ավելի վատ երկիր և ավելի հիասթափված հասարակություն։ Չկա այդ դրամատիկ մտահոգություն։ Ուղղակի խնդիրը հետևյալն է, ընդդիմությունները միշտ արել են սխալ, ինչպես նշեցի, ասենք 96-ին, այդ նույն 96-ին, երբ որ մենք Էջմիածնից եկանք 24-ին սեպտեմբերի, Վազգեն Մանուկյանի գրասենյակում հավաքված էին ընդդիմության լիդերները, նաև ես ու Հայրիկյանն ենք, ու ինքն ասում էր, որ ժողովուրդը ծրվում է, պետք է կտրուկ քայլ անել։ Ես ասում եմ, պարոն Մանուկյան, եթե մենակ ես 5-6 ժամ պահում եմ ժողովրդին, եթե առաջի դեմքերը կան, հաստատ ժողովրդին, եթե մենք կներեք չքշենք, ինքը չի գնա։ Բայց ինքը չհամբերեց, ինքը համարվում էր, որ ինքը ընտրվել է, ու ասենք ինքը գնաց այդ ավանտյուրային, հետո էլ փախավ, ինչպես ասացի։ Հասկանում եք, ընդդիմությունը, ի վերջո քաղաքականությունը, դա լուրջ գիտություն է, և ես որ ասում եմ, այն տարբերակը չի, փորձեմ մի հատ էլ, ստացվավ, հետո գնամ տուն։ Դա չէ, դա պատասխանատվություն առաջին հերթին 100 հազարավոր մարդկանց։
երբ որ դու գնում ես առաջից, դու պիտի իմանաս, որ ի վերջո մեկի, որ ասեմ, մի բան պատահես, դա քո պատասխանատվությունն է։ Բայց երբ որ լիդերը, ասենք ինքը, կներեք նույն Վազգեն Մանոկյանը 96-ին, եթե հիշում եք, ասենք պարլամենտ, ասում էր, ես չեկա, որտեղ իմ արժան հերոստատոն նայեցի, տեսա եւ ընդդացի իմ արժանապատվությունը վիրավորվում է։ Մեզ այդ ժամանակ, ասենք, մենք արդեն դերպակալված ենք։ Այսինքն ընդդիմությունը արել է սխալներ։ Եվ 2008-ինը, եւ 96-ինը, 2003-ինը, այսինքն եւ այսօր փառք ասու, այս ուժը, որ հավաքվել են երյակը եւ ասենք առաջիկայում 10-10 online-ի ֆորմատը, այդ ուժերը պատկերացնում են, այդ նախադեպերը ունեն, տարապանքը փորձ ունի։ Եվ իրենք տեսնում են, որ չի կարելի տանել խփել պատինը, թողել գնալ տուն ու ինքդ էլ փախնես հլը։ Եվ դրա համար իրենք հատ-հատ են անում։ Դիրքային պայքարա, այստեղ պետք է ոչ թե տալի տարբերակով շախմատ խաղալ, այլ Պետրոսյանի տարբերակով դիրքային շախմատ։ Եվ համոզված եմ, որ իշխանության դիրքը պարտված է, որտեղ այս կողմ խաղում է ժողովուրդը, քայլերը անում է անդիմությունը։ Երյակը, հանձինս երյակի։ Բարի, դուք ասում եք առաջիկայում, այն ինչ է լինելու առաջիկայում։ Ենթադրենք, պարոն Հարություն, եղավ երկու հանրահավաք, եւ այլն մարդիկ եկան, բողոքեցին, ձևակերպեցին, ինչ է լինելու հետագայում։ Ուրեմն իհարկե այդ հարցերին ավելի ճիշտ կնի երակյա պատասխաններ, բայց ես համոզված եմ, որ ուժեղացնելով դիրքը եւ ընդդիմություն իշխանությունը արդեն հենց նույն առաջի հանրահավաքը, երբ որ եղավ, տեսանք նախագահը հետ քաշվեց, համալրական բարեկամ հետ ձգվեցին, բացի այդ, նույն իշխանության ներսում կա խնդիր եւ իշխանությունը պրոբլեմ ունի ներսում եւ իրենք տեսնում են, որ ոչ մեկը ապահովագրված չի եւ իշխանությունը հաստատ զիջելու է եւ այստեղ խնդիրը մենակ է նմանում ընդդիմությունը սխալ քալ չանի։ Այսինքն ժամանակի մեջ իհարկե պետք է դանդաղ շտապել, բայց ժամանակի մեջ իշխանությունը պարտված է։ Ուղղակի իշխանությունը որքան շուտ գնա, այս իշխանությունը ամենաշատը ժողովրդից է վախենում։ Եվ իրենք պատահական չէ հանրավակներից հետո կներեք, ոչ միայն են հաճախորդներն են ժղաձգված, այլ իշխանություններն են ժղաձգված։ Եվ պատահական չի, որ նաև այս հարցակումները գնում, ասենք Ծառուկյանի վրա, Լևոն Տեր-Պետրոսյանի վրա, Ռաֆի Հովանեսյանի վրա, մեր վրա փորձում են ճնշումներ անել, արդեն մի օր կգա, այս լավ այդպես հատ-հատ կասեմ ինչեր են անում։ Ձեր ճնշում են։ Իհարկե։ Ինչի համար։ Գիտեք ինչ, ասենք ես այն մարդն եմ, ուրեմն տարբեր, ասենք վաշխառուների, տարբեր մարդկանց փորձել են, ասենք զանգեր են եղել, բացի այդ, ասենք դատական գործընթացներ։ Ես ավելի մանրամասն պատրաստվում եմ ասուլի հրավիրել եւ ասենք այդ ամեն ինչը։ Մարդ ոնց են, ասենք ճնշել, զանգել, ոնց են իմ հեռախոսները լսվել, ոնց են նախագահականի ժամանակ իմ ընկերոջը մեր կուսակցությունից բռնել, տարել, վարդենից ծեծել, որ իմ դեմ ցուցմունք տա, երբ որ ես արդեն իմացա, ասուլիս տվեցի, թողեցին այդ տղային։ Դե հիմա դեսեք, անուն ազգանունով կարող եմ ասել։ Պարոն Հարություն, դուք դեպքի եք նկարագրում, ազգային ժողովում հանրապետական խմբակցության ղեկավար ասաց, ուրա, որ օրինակ մենք բիզնեսի մեջ փայենք մտնում, այդպեսի դեպքեր չկան։ Ո՞վ տես բանկա Հայաստանում։ Մանվել Տեր Առաքելյանի պահը եւ գիտեք ինչ, անունները տալը ես պատրաստ եմ, եթե ձեր եթերը։ Չէ, անունով կամ առանց անունի որպես երևույթ, կա՞ տենց երևույթ։ Իհարկե կա։ Չկա։ Չէ, եթե չլիներ այդ ձեռներեսները չէին գնա։ Ես նույնիսկ պատրաստ եմ անուններով ասել։ Դրանք լավ ձեռներես են, մեր երկրում լավ ձեռներեսները, դրանք իշխանության, ղեկավարության, այսպես բարեկամներն ու հարազատներն ու մանկության ընկերներն են լավ ձեռներեսներ։ Մնացած ված ձեռները։ Չէ, Ծառուկյանը ցույց տվեց նույնիսկ որ այս պայմաններում ինքը կարողա, չնայած ասենք ես համոզված եմ, որ իրենց, որ ասեմ, աչքերն էլ Ծառուկյանի բիզնեսի վրա էր, բայց քանի որ Ծառուկյանը ի վերջո լուրջ ռեսուրս ունի, քաղաքական ռեսուրս, բնական է որ այս մարդկանց, որ ասեմ, ոչ դուխը հերիք կանի, որտեղ ի վերջո ժողովուրդն կանն է Ծառուկյանի հետ, ընդ Ծառուկյանը անհատ չի։ Կամ ես անհատ չեմ։ Այսօր ինչքան էլ փորձում են, զանգեր եղան, մարդիկ են ուղարկում, որ տոնը մի քիչ թուլացնեմ, հասկանում եք, ասեմ չէ, ես միջևերջ գնալու եմ եւ համոզված եմ, որ երյակը գալու է միջևերջ, ոչ մի հատ մեկից արյուն, մի կաթիլ արյուն չի լինելու, լինելու է իշխանապողություն, արտահերտ ընտրություններ, այդ ժամանակ ով ում հետ ուզում է գնա, այդ հաճախորդները թող ստեղծեն հաճը, կարան ասենք հաճնի նկարնել, ասենք կպցնեն, ասենք հաճ, ասենք բան անեն, բլոկ ստեղծեն, գնան ընտրությունների, թող իրանք ասենք 80% զայն հավաքեն, ինչ ուզում անեն, հասկանում եք, բայց չի կարելի ասենք ասել, գիտենք ինչ, չի կստացվի, որտեղ ուրիշ տարբերակ չկա, գիտեք ինչ, ասենք ժամանակը արդեն, այն որ ասում է, ամենամեծ ուսուցիչն է եւ ամենամեծ
բժիշկն է, ժամանակն է բուժում, ժամանակ իշխանություններին բուժելու է, իրենք արդեն ասում է անկողնային հիվանդ են իշխանություններ, ուղղակի պետք է իրենց բացատրել, որ եկեք մենք ձեզ տանենք ապահով ծերության, եկեք այնպես անենք, որ չլինի արաբական տարբերակ, սա է խնդիրը, եւ երրակից ինչ եք ուզում մնացածները, երրակը ուզում է, երրակը վատը կլինի, մի ձայն տվեք երրակին, օգնեք թող իշխանը արտահերտ ընտրություններ լինեն, հետո ասենք ում ուզում եք ընտրեք, բայց ստեղ չի հետեմ, որ ես երրակը բլոկով գնալի ընտրությունների, ակնհայտ է, որ տարբեր կողմնորոշումներ կարող են լինել եւ չէ՞ տարբեր նախասիրություններ լինեն, բայց դից չի դեմ, որ մենք պետք է սպասենք մինչև 17-18 թվականը, այլ ռեսուրս չկա, մարդիկ մեծ մասը չասեմ, բայց ահագին մաս ելքը տեսնում է զվարթնոց օդանավակայանը, մեկը տեսնում է, որ ասենք գնանք խփենք, ոնց որ ասենք շանթը արեց, որ ասենք սենց, ասենք ինչա, բաները պահանջում են, որ շանթի տարբերակը ընդդրի երյակը, չէ, դա ռեսուրս չունենալա նշանակում, սենց մի անգամից դա նշանակում է չես համբերում, կամ քո վրա հույս չունես, դա լատարեի տարբերակ է, կստացվի թե չի ստացվի, այսօր պետք է դանդաղ, այն որ ասում է ոնց է սելավը գալիս, այսենց ոնց են փախնում, չէ, այդ ձևի իշխանությունը գնալու է, ուղղակի ես իրենք էլ են հայ, ես որևէ մեկի վատը չեմ ցանկանում, ես ուզում եմ, որ այդ մարդիկ, այն որ ասում իրենց երեխեքին ժառանգ, նորմալ երկիր ժառանգեին, իրենք էլ ասենք նորմալ մարդիկ են, շախմատ խաղան, չգիտեմ, նարդի խաղան, գնան ասենք սահմանամերձ գոտիներում բանջարը բոստանային կուլտուրաներ մշակի են, ինչ վատ բան է, շնորհակալություն պարոն հարություն, սելյուստատողներ, իշխանության համար այսպիսի սարսափելի սցենարով այսօր ավարտում ենք մեր եթերը, կհանդիպենք, վաստեսություն